Ինչ որ ձերբակալել են Արմեն Աշոտյանին, փորձենք հասկանալ որն է պատճառը եւ այս անգամ ինչու են գտնվում այստեղ։ Դե պատճառը ծիծաղելի է, պաշտոնական տեղեկացության Արմեն Աշոտյանը խախտել է խափաման միջոցի պայմանները։ Արմեն Աշոտյանը Հայաստանի Հանրապետությունը չի լքել։ Արմեն Աշոտյանը իր քաղաքական գործունեությունն է ծավալել, ծրագրություն չեռանալու մասին է եղել, ինքն էլ նույնիսկ չի էլ փորձել ապօրինի անցնել այլ երկիր, բանավանդ ցանկացած գործողումից առաջ ինքը պարտաճանաչորեն իր փաստաբանի միջոցով դիմել է համապատասխան ծառայություններին, որպեսզի թույլ տան լքի Հայաստանը ժամանակավորապես զուտ Արցախի ու Հայաստանի շահերը պաշտպանելու համար, որովհետև բազմացիվ են եղել օրինակները, որ այս ընթացքում նաև այս գործի շրջանակներում մի քանի անգամ քննչական կոմիտեն թույլ է տվել, որպեսզի նա գնա եւ օրինակ Ղարաբաղի հարցով որպես զեկուցող, որպես մեր շահերի պաշտպան ներկայացնի նաեւ Եվրոպայում ադրբեջանցիների հետ ուղիղ բանավեճերի միջոցով հայկական ու ազգային շահ։ Դե երևի ծանր են տանում այս իշխանությունները, որ ի հակադրումն իրենց թրքասիրական քաղաքականության, ի հակադրումն իրենց հրճակած եւ Նիկոլի հրճակած Արցախ Ադրբեջանը եւ վերջ քաղաքականության Արմեն Աշոտյանը IPP-ի համաժողովներում, քրիստոնյա դեմոկրատների համաժողովներում ակտիվ առաջ է մղում հայկական, հայաստանյան ու արցախյան շահ։ Սա է եւ Արմեն Աշոտյանի քաղաքական գործունեությունն է հիմքում, որովհետեւ Արմեն Աշոտյանը այն արդյունավետ գործիչներից է, որը լավագույնս պայթեցնում է Նիկոլի ճագերտավոր խաղաղության դարաշրջանի փուչիկը եւ այս իշխանությունների վախերի մասին է խոսում նաև այս քայլը։ Ինչ էս իշխանությունները, ամենադաժան իշխանությունները ամենավախկոտներն են։ Ինչ իրանք ով է մեծը, ուժեղ մարդն է, չէ՞ մեծահոգի։ Դրանց մեջ մեծահոգիություն տեսել եք։ Իհարկե իրանց վախերն է։ Իրենք ուզում են ամեն կերպ ճնշեն։ Մի վախերն է, թե իշխանությունը աթոռը պահելու մոլուցքն է, բայց մեր համար ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի ռեժիմը այս փուլում նոր շոուներ պետք է կազմակերպի, նոր թիրախներ պետք է ընտրի։ Երկրորդ երրորդ նախագաների շոուները այնքան են այս 5 տարվա մեջ արել, արդեն միգուցե արդյունավետ չի գործում։ Տարբեր գործիչների, ռազմական գործիչների այլ սկանդալներ, բայց խնդալու է, որ նույն այս գործի շրջանակներին փողերի լվացում ներկայացնում Արմեն Աշոտյանին, էլի եթե Զեգրի փողերի լվացման մեղադրյակը Արմեն Աշոտյանին ուղղված, ուրեմն Զեգիրը սրբությունից 5 պակաս է եղել, դրախտից 5 պակաս է եղել, էլի եթե բոլորը սուրբին Արմենն էլ փողերի լվացումով ասվաղվել, ինչ ասեմ։ Բան շարժման։ Գայներ սրանք։ Արմեն Աշոտյանը դեռ ամիսներ առաջ էր, հա, հայտարարել, որ հնարավոր է այս հետապնդումը։ Դե մենք բոլորս էլ գիտենք, որ ցանկացած պայ սրանք կարող են տանել։ Հիմա ինձ կարող են ստեղ այս հարցազրույցը ինչ-որ մի բան գտնել, ասեն լավ չէ, նայեցիր, վատ նայեցիր, մի քիչ ճղայն խոսացիր, կամ բան ասեցիր, որ ու գնան մի հատ բան հորինեն, ցանկացածին այս իշխանությունները ցանկացածին կարող են իրենց ուզած պահին ձերբակալել, կալանավորել, քանի որ Հայաստանի Հանրապետությունում իրավունք, օրինականություն չի գործում։ Պարզապես այնպես չի, որ մենք դեռ ազատության մեջ ենք, ուրեմն տենց ազատության մեջ են մնալու ենք, էլի չէ, ուրեմն մենք ոչ որ մենք ազատության մեջ ենք եղել միշտ, 20 թվականին մենք էլ ենք ձերբակալվել, պարզապես այն ժամանակ հանրային ճնշումը մեծ ա եղել եւ կալանքի որոշում չի կայացվել։ Շնորհակալություն։